Ստարամ սիմը մե Մաշտե որի օրը մենական հրաբարաց Հերախոսիս մերին չլեցիս Հերախոսիս մերին չլեցեք Վերջացեն եմ հատուկ Մեր ոպեն կողքի տենեմ լեցեք Կողքի տենեմ լեցեք Բայց այնի հանգի չէ։ Անուշ։ Բայց ուր, բայց չի վերջ։ Անուշ։ Բայց։ Ժողովուրդ ջան։ Ես դիա ոդիս գալու չերվանք։ Ելստերը։ Ավո! Բաց դուրը, բաց դիր։ Ավո! Այ չի բաց դիր։ Այ եղեք ճան էսը, աշտե որի օրը։ Ես էլ չերվա, ես էլ ժողովուրդ է, ես էմ որ շատ մարդ չկա, բայց թե, լավ է էլի։ Ես էլ մեզ սիրում պրազնի գմեք։ Մամա դուրը ալա, մամա դուրը, հելկան չէ, երտան կարտեն վաղթն է։ Ուր դեղ է մող ուր։ Համա խալես, հայեն չի կարի։ Համ խաշը վարդ է իրը։ Չէ պտի ստոպ պտի տամոր կարվի չեմ ուզը էլի ստոպ տամ։ Չէ պտի խաշը երմ։ Չէ չէ անջատվի կեր։ Անջատիկ մեր գրոպեից մոտեցիս են տալես, դուկան էր գրոպեի շատ չեմ նկարել։ Սուրպ ամենապերգիչը, ինս էլ Սուրպ յոթվերգ եգեղեցին։ Ժողովուրդ ջան, օրինակ գիտեք, որ յոթվերգ եգեղեցում աշխարհի մեջ, հայկական եգեղեցիների մեջ։ Հա, վերջի ջերվա։ Յոթվերգ եգեղեցին աշխարհի մեջ, Բոլոր հայ եգեղեցիների մեջ ցավի շատ մոմ 7-վերգ ծախի։ Դաժե ի՞նչ միածին այդքան չի ծախի մոմ։ Իսկ ստույգ ինֆորմացիա է, իմացել եմ մոմա վաճառից, ուտիք շատ հետաքրքիր բան է, էլի։ Պաստորեն լենագանցիները կամ աշխարհի մեջ ծախից հարուստ են կամ բոլորից Աստվածա հավատ ժողովուրդն է։ Այդ էլ պես պատմական փաստ։ Ժողովուրդ ջան, այսօր էլ Մարտեվորի օրը մենական Այս օր էր էլի, ես էլ մեր բանը մեր տարիներ կանցնին, լեննագանույն հելը հոգին չի մեռը, հելը ճայելներ կան, երեխեք կան, ավանդույթներ կան, դակշտո հեռավորներ, արեք ձեր երգիրը ձեզիք սպասե։ Ուսեք ես չեմ սեմ մեր երգիրը, ձեր երգիրը, քանի որ, հելը քանի դուք նայեք այս ռոլիկները, քանի հույս հավատ կարոտ կա, ինչեղ երկի Հախվերդյանը, քանի մեր վանկերում կնկվում է մանուկներ, իրանց աշկերի մեզ չի մարել հավատը, ուրեմն մենք կանք ու կմենանք ու պետք է, որ լինենք։ Արեք ժողովուրդ ջան, ձեր քաղաքը ձեզիք սպասեմ, իրա բոլոր ավանդույթներով գեղեցիկ։ Ինչպես էր մեր քաղաքը այսօր։ Վերես չէ լեցիք,
Ես երա։ Ռաֆի, դեմի ջերեք, հա։ Ես աստեղ նա էլ ես քանի անգամ եմ քեզի զանգել։ 20 անգամ։ Մա շտո արդեն թողախ, չի մերա, այլ հնա։ Ահա։ Թողախ, ինքը ջերեք։ Ալա ուզա տան, ջերեք, չի կանա դամ։ Ռաֆոյի։ Ռաֆո նաֆոյի միջ, հեմի գելնի։ Ինչ։ Այ այ։ Ես էլ սպես։